Professzor portfölyöm kisvel hünara որին շատ հնարավոր ունիս արեք portfölyöm մի քիչ արագ փոսել որպեսզի շատ ինֆորմացիա կարողանամ ձեզ փոխանցել եթե շատ արագ ստացվի կամ մի բան ինչ լինի խնդրում եմ կոմենտներում գրեք խնդրեմ ունենայի որ այդ փոխանցի ինձ այսինքն կփորձեմ ավելի դանդաղ արագ չգիտեմ եւ այլն կարճ ասած այս միջոցառումը ձեր համար է ու դուք կարող կարգավորումներ մտցնեք այսպես ասած settings-ներից թե ինչպես անցկացնեք կամ ոնց է ձեզ ավելի հարմար Շատ բարի, ես հիմա կիսվում իմ էկրանով։ Որոշակի ինֆորմացիա ուզում եմ ձեզ փոխանցել նաև երկրորդ աղբյուրի միջոցով, screen-ի միջոցով, մասնավորապես Messenger-ում, այսինքն այն ինֆորմացիան, որ ձեզ տեսնելու եք, այս դասընթացը սովորաբար տևում է 3 ժամ, երբ որ ես անցկացնում եմ, բայց ես պարագայում փորձել եմ տեղավորել 25 րոպեով մեջ 5 րոպե հարցերի համար, բայց որ ամբողջական հնարավորինս ավելի շատ ինֆորմացիա կարողանամ ձեզ փոխանցել, իհարկե մի մասը ձեզ տեղ ցույց կտամ, ամենակարևոր մասից խոսեմ ու դրան զուգահեռ Մի մասի ինֆորմացիան ձեզ կուղարկվի Messenger-ում բոտի միջոցով։ Եթե ուզում եք ստանալ ինֆորմացիա հավելել, անվճար ինֆորմացիա, e-book-եր, դասընթացներ եւ այլն, այսինքն այս դասընթացից հետո ունենաք հավելել ինֆորմացիայի աղբյուրներ, խնդրում եմ անցեք կամ սկանարեք այս QR կոդը կամ բրաուզերում ուղղակի հավաքեք այս կարճ լինքը ու այնտեղ կլինի get started, հետո պետք է սեղմել իհարկե ու Ես հերթականությամբ ինֆորմացիա կգա, որը կլինի համոզված եմ օգտակար, սովորաբար օֆլայնում եմ այս միջոցառումները արել, բայց ըստ տարբերակով էլ համոզված եմ ձեզ օգտակար կլինի։ Վերջ ընթացք համոզված եմ կոմենտներում skill team-ը կդնի այս link-ը, որպեսզի դուք միանաք եւ հավելյալ ինֆորմացիա ստանաք, այսինքն մաքսիմումը ստանաք այս talk-ից։ Ինչ ենք այսօր խոսալու մենյուում, հա, այսօր խոսել ենք կարևոր վիճակագրական տվյալներ շատարակ վիդեոների մասին, հոլովակների մասին, խոսել ենք հենց միայն Facebook-ի հոլովակների առանձնահատկություններից հիմնական մասից ինչ որ կարող ենք փոխանցել, ու կարևոր խոսել ենք A/B testing-ի արդյունքների մասին, թե ինչ A/B test ենք արել այս ոլորտում, ու վերջում հարց-պատասխաններ, ես փորձել եմ հնարավորինս կիսվել իմ փորձով, այսպես ասած ու տրամադրել ինֆորմացիա, որ հենց ես եմ կատարել, ինձ ավելի հարմար է տվում, ավելի հարմար է, ու շատ հոլովակներ ենք այսօր նայելու։ Ուրեմն ինտերնետ օգտագործողների սպառած կոնտենտը, եթե նայում ենք, հոլովակների 90%-ը դրանք հոլովակներ են, հա, կոնտենտի։ Վլոգեր ինչ եք կարծում, քանի տոկոս կլինի, դեռ վլոգերի մասը չեմ բացում, խնդրում եմ Այդքան ինտերակտիվ անցկացնենք, ինչ եք կարծում, բլոգերը քանի տոկոսը կլինեն ինտերնետ օգտագործողների օգտագործած կոնտենտի ըստ գրեք թիվ ինչ եք պատկերացնում, ինչ թիվ կարող լինի։ Երաժշտությունը այդ մոտավորապես 70%-ն է, streaming Spotify եւ այլն, ռադիոները 47 ու պոդքասթերը դրանք 41% են կազմում հանդակության, եթե տեսնում եք, ոնց որ 90%-ը ամենաշատը հոլովակներն են, հա։ Այսինքն հոլովակներին ամենամեծ առաջնահերթություն են տալիս ինտերնետ օգտագործողներ եւ նայում են իսկ վլոգերը ըստ 51% են զբաղեցնում այս ստիպը որ տեսել է շոփի տարածք ես պետք է նկատի ունենան ու այսինքն զուգահեռ մի հատ էլ ուրիշ sense մի հատ հետազոտության արդյունք որոնք global web index ընկեն հրապարակել համոզված եմ բոտը ձեզ կուղարկի աղբյուրները իսկ մի մասերն էլ հենց դրել եմ սլայդերի ներքևի հատվածում, եթե հետաքրքիր է կարող եք ընտրել ցել կարդալ։ Բրենդերի որոնումների ժամանակ ցենց հետազոտության արդյունքը որ վլոգերը 18%-ից 2018-ից մինչև 19 թվականն ասել ենք 22%, այսինքն մարդիկ բրենդեր են մանգալիս վլոգերի միջոցով։ Սա կարևոր ինֆորմացիա, ինսայթ է մարքեթերների համար, որ պետք է հաշվի առնեն հոլովակներ ունենալիս կամ իրենց բրենդի ռազմավարությունը մշակելիս։ Ինտերնետի տրաֆիկում վիդեոների մասը 2017-ին 74, 18-ին 21-ին արդեն 13%-ը հենց ուղղակի լայվ վիդեոներ են դիտում։ Սենց կանխատեսում կա, սենց ինֆորմացիա կա, ու լայվ վիդեոները համեմատաբար ավելի շատ engagement են ունենում մի քանի անգամ, քան սովորական ուղղակի հրապարակված հոլովակները։ Հիմա սենց ինֆորմացիա 1.3%-ը վիդեոն դիտում ինտերնետ օնլայն ժամանակահատվածի 1.3%-ը հոլովակ են դիտում մարդիկ։ Այս կարևոր է իմանալու համար, բայց ուրիշ ինֆորմացիա, ուրեմն եթե ձեր post-ի վերնագրում դնեք վիդեո բառը, հնարավոր է open rate-ը, այսինքն բացելու հավանականությունը բարձրն է 17%-ով, հենց հետազոտության արդյունքներ կան, ու 87% մարքեթերները օգտագործում են վիդեոները իրենց մարքեթինգային ռազմավարությունում։ Վայրեջքեջում լենդինգն եմ թարգմանել, վիդեոյում եթե ձեր հոլովակը մինչև 80% կոնվերսիա բարձրանա, հենց հետազոտության արդյունքներ կան, ընդհանրապես օնլայնում գովազդի բյուջեների 35%-ը ծախսվում է Hence, videoների վրա OST-ը գնալով աճում է։ Օգտատերի 90%-ն ասում է, որ վիդեոները օգնում են գնման որոշում կայացնել, այս այլ ինֆորմացիա սպառողի տեսանկյունից, սպառողի հենց կարծիքի հաշվի առնել, ոչ թե տվային տվյալների ուսումնասիրությունից։ 4 անգամ ավելի շատ վիդեո դիտել ցանկացողները, քան թե ապրանքի մասին կարդացողները։ Ինչ ասես, որովհետև վիդեոյի միջոցով շատ արագ եք ինֆորմացիան կլանում, շատ ինֆորմացիա եք կլանում միավոր ժամանակահատվածում։ Այսինքն, եթե հայտնվել եք մի հատ վեբսայթում, ձեզ մեծ ոլորտը պետք է նայել, որ հասկանալու համար այդ բրենդ վիդեոն կամ explainer վիդեոն պետք է նայել, որ հասկանա թե ինչա կատարվում, կարդալու համար ուզում եք երկար տևի ժամանակը։ 64%-ը գնում է կատարում վիդեո նայելուց հետո, սա առցանց գնումների մասին է խոսքը։ Facebook-ում, եթե անցնենք Facebook-ի հատվածին արդեն 0.5 միլիարդ մարդ վիդեո դիտում է ունենում օրական, 8 միլիարդ վիդեո դիտում է տեղի ունենում, 5 միլիարդ մարդ վիդեո է դիտում և 8 միլիարդ վիդեո դիտում է տեղի ունենում, 100,000 ժամ դիտում օրական, սրանք ֆանտաստիկ արդյունքներ են, այս թվերը գնալով մեծանում են։ Ուրեմն մի հատ նայենք Okay, շատ են դիտում և այլն, մի հատ engagement-ն է պետք հասկանալ, ներգրավվածությունը այդպես կարելի է թարգմանել, ըստ content-ի տեսակների, օրինակ նկարները, imagery, երևի տենց կամ բաներները, 442% միջին engagement rate ունեն Facebook-ում, թանր բոլոր տեսակի post-երը միջինում 339-ը, հղումները, link-երի մասին է խոսքը, ունեն 272% engagement rate ու 1.44% տեքստեր ունեն engagement rate, ինչ եք կարծում։ Նայք հոլովակներն են ամենաբարձր engagement rate-ը։ Instagram-ում 21%-ով ավելի շատ interaction են ունենում, քան նկարները հոլովակները։ Այստեղ մի հատ համեմատություն, որ կարևոր անել Facebook-ի ու YouTube-ի մասով, թե ինչքան interaction-ներ են ունենում։ Եթե նայում ենք, մենք այս հատվածը կանաչը Facebook-ի native հոլովակներն են, այսինքն native հոլովակները, որոնք upload արվել Facebook, ոչ թե դրվել է YouTube-ի link-ը, եւ Facebook-ի հոլովակները շատ ավելի բարձր engagement են ունենում, այս հիշեք, հեսա մի հատ ուրիշ մահացվածում հիշելու ենք այս հատվածը կապելու ենք այս մասին։ Առավելագույնը 28% ձեր վեբսայթի տեքստերը կարդալու ժամանակ ունեն օգտատերը միջին վիճակագրական կայքում, այս կարևոր ինֆորմացիա, այսինքն մարդիկ ժամանակ չունեն կարդալու տեքստեր եւ այլն, պետք է հոլովակների կամ այլ միջոցներով արագ ինֆորմացիա փոխանցել, եթե դրա այդ խնդիրը ունեք, իսկ կարծում եմ բոլոր մարքեթերները այդ խնդիրը ունեն։ Եթե նայենք հիմա հոլովակների մի հատ տեսակները առանձնացնենք ու անցնենք commercial promotional հոլովակներին, demo հոլովակներ, brand վիդեոներ, brand վիդեոյի երկու օրինակ կա, event վիդեոյի օրինակ էլ կնայենք, պետք չի ես մասին խոսեմ, էքսպերտների ինտերվյուներ, շատ են օրինակ McKinsey-ի վեբսայթում շատ են էքսպերտների ինտերվյուներին, հետաքրքիր է ով է այս բոլոր նայողներից McKinsey-ի կարդում առհասարակ, կամ չգիտեմ, հետաքրքիր է Կոմենտում գրեք կապի մեջ լինենք մկինսի կարտացումները հետաքրքիր են։ Education կամ հաղորդու վիդեոներ, հաղորդուները շատ-շատ են իրանք, թե YouTube-ում, թե Facebook-ում, ինչպես անել վիդեոներ, շատ տարածված են։ Explainer վիդեոները արագ բացատրում են, թե ինչի մասին է այս ապրանքը ում համար է և ինչ խնդիր է լուծում, որն է տվյալ ապրանքի value proposition-ը։ Case study-ներ, customer-ներ, testimonial-ներ, վիդեոներ, review-ների մասնախոսքը, unboxing վիդեոներ օրինակ unboxing, հենց ասացինք առաջին մտքիս եկավ unboxing therapy ալիքը, live վիդեոներ, 360 augmented reality ու personalized վիդեոներ, personalized վիդեոները տարբերակները կարելի են, օրինակ որ վիդեոյի մեջ հենց լինի մարդու անունը կամ հենց իր անունը արտասանվի, այսինքն եթե դուք ունեք բազա CRM եւ այլն կարող եք վիդեո վարկել հենց մարդու անունով, տվյալ մարդու վարքյալով ողջույն Instagram մենք ձեզ առաջարկում ենք ես ինչ որտեղ գիտենք դուք այսքան բան եք սպառել մեկ կամ այսքան բան եք գնել մեր մոտից։ Մի հատ այսպես ինֆորմացիա կապուղիների մասին կարդում էի այս Այս բաժանումը դուրս շապեկը ոչ մի տեղ չի հանդիպել, այս բաժանումը առաջարկեց Miles Young-ը, ով Ogilvy, նախկին chairman, worldwide CEO-ներ ու chairman-ը, ու սենց միտքեր գրեց, որ հոլովակները ինչ կապուղիներով են տարածում, մի մասի անունը դրեց ephemeral, որ այս հարկմանեցի վաղանցիկ, այսինքն են տարբեր հոլովակներն են, որոնք ավելի արագ են նրանք արագ արդյունք են ունենում, օրինակ արագ interaction են ունենում, բայց հետո գնալով նվազում է իրենց interaction-ները ու իրանք ավելի քիչ են երևում, newsfeed-ում եւ այլն եւ այլն։ Այդ ծորաբար սոցիալական ցանցերին են Facebook-ն, այսինքն նրանք ինձ ցանցերն են, որտեղ մարդիկ ամեն ինչ անում են հետնել Facebook-ի, հետնել հոլովակներն, հա։ Իսկ այսպես archival տարբերակը, արխիվային տարբերակները դրանք հենց video hosting ծառայություններն են, YouTube-ը, օրինակ Vimeo-ն, Daily Motion-ը Իրենք հենց հոլովակների համար են նախատեսված, մարդիկ մտնում են այստեղ որոնում կատարելու համար, հոլովակ գտնելու համար, ինչու եմ ես այս մասին խոսում, որովհետև դուք հետագայում հոլովակ պատրաստելուց, թե ինքը պետք է լինի YouTube-ի համար, թե պետք է լինի Facebook-ի համար, տարբերությունները բավականին մեծ են, օպտիմիզացիայի SEO-ի տեսանկյունից YouTube-ի համար պատրաստված թե Facebook-ի, դրա համար դրանք կարևոր են այստեղ ունել, այս մոտեցումը հենց վաղանցիկ ու արխիվային տարբերակում շատ դուրեկավ ու որոշեցի կիսվել ձեր հետ Արագ ցույց տանք մի հատ բրենդ վիդեոյի օրինակ։ Սա HubSpot-ն է։ HubSpot was founded on this very simple observation that the world had changed. And most importantly, what had changed was how people shopped and how they bought and how they shared their experiences. But organizations just had not kept up. We came to this conclusion that the traditional playbook really didn't work and that what businesses needed to do, they needed to rethink their go-to-market playbook to match the way modern humans shopped and bought things. The reality is so many businesses Wake up in the morning, buy email lists, send out a bunch of junk mail that no one's going to open, despite the fact that it doesn't work. What Dharmesh and I did is we put our heads together and we said, well, let's pull together all the tools that a business would need to make this transition to an inbound experience. When we started Թե ինչ են արել իրենք, մենք տեսնում ենք թվային տվյալներ, լոգոն ենք տեսնում, իրանք ասում են, որ social proof-ից ցույց տալիս ստատիստիկ տվյալներ, թե ինչ են արել Once I hired an SEO consultant and put in marketing automation software. And it was a bear of a project for a mere mortal like me to have to pull off. And so what HubSpot came out to solve is build something from the ground up to be an all-in-one marketing and sales solution that allows businesses to get in the game. So HubSpot is not just about technology, it's about helping businesses transform. And pulling off that kind of transformation requires a special kind of team. One of the unique things about HubSpot. Մենք իրենք B2B բիզնեսը նո պետք է այստեղ ցույց տալ մարդկանց դեմքեր, որոնք վստահելիություն կառաջացնեն։ Դրա համար իրենք ցույց են տալիս իրենց աշխատակիցներին, հենց խոսում են իրենք, սա inbound-ի մասին են խոսում հենց։ Ով հետևում inbound-ին, թրում կոմենտներում ինչ որ մի հատ նշան դրեք, կապի մեջ լինենք inbound նայողների հետ։ Over 90 countries adopted this new approach because it's a more effective way to attract, engage, and delight customers. The philosophy and the platform combined, our people really enable our customer success. It's been very exciting to see this very simple idea go from two people in a tiny office to becoming this global movement. The inbound experience is about attracting, not interrupting. It's about helping, not harassing. It's an empathetic approach to growing a business because at the end of the day, it's not just a potential purchaser that's at the other end, it's an actual person. Առաջին տեսնում ենք լոգո, լոգոյի անիմացիա, և մի հատ նայենք ուրիշ բրենդ վիդեոյի օրինակ, որի հետ անմիջական ես կապ ունեմ, ես փորձել եմ հնարավորինս ցույց տալ նույնիսկ օրինակներ, որոնք ստեղծման անմիջական մասնակցություն են ունեցել ու դրանք մեկնաբանել։ Ողջույն, բարի գալուստ English with Laura-ի աշխարհ։ Ինչպես կրահեցիք, Laura-ն ես եմ։ English with Laura-ում մենք մշակել ենք անգլերեն ուսուցման նորարար եղանակներ։ Հայտնի փաստ է, որ ուսանողներն ավելի հեշտ են մտապահում բառերը եւ ավելի արագ են յուրացնում լեզուն, եթե ուսուցումը կատարվում է շատ հաճելի միջավայրում։ Մենք համաձայնել ենք անգլերեն ուսուցման արդեն ընդունված եւ նորարար մեթոդները։ Կարծեք ինչպես։ Ասեմ, մենք օգտագործում ենք Cambridge-ի եւ Oxford-ի համալսարանների նորագույն դասագրքերը, ինչպես նաեւ կազմակերպում քննարկումներ, ֆիլմի դիտումներ, խաղեր եւ այլն։ Այսպես ասած, կիրառում ենք հետեւյալ բանաձևը. Education plus entertainment equals edutainment Եվս մեկ նորարարություն, մենք կիրառում ենք Messenger chatbot։ Մեր ուսանողներն իրենց Messenger-ում ստանում են նոր նյութեր, հոլովակներ, բառեր, անգամ բառերի ճիշտ արտասանության ձայնագրությունները, ինչը նյութը յուրացնելու process-ը դարձնում է 2-3 անգամ ավելի արդյունավետ։ Ովքեր են մեզ մոտ դասավանդում։ Առանց համեստության ասեմ, լավագույնները, ովքեր ստացել են կրթություն մեր երկրի եւ արտասահմանյան լավագույն բուհերում։ So we're going to talk about the difference between the words do and make. Մենք հասցրել ենք ուսուցման մեր նորարարական մեթոդները կիրառել տարբեր կազմակերպություններում։ Այս մեթոդներն ու լավատեսությունը մեր միակ առավելությունները չեն։ English with Lauren կարող եք պատվիրել ցանկացած նյութ եւ ստանալ գրագետ իրականացված թարգմանություն։ Պարզապես պատվիրեք թարգմանությունը Messenger-ում, ավտոմատացված համակարգի միջոցով։ Մենք բացահայտել ենք անգլերեն սովորելու կարճ ճանապարհը։ Միացեք մեզ։ Վիդեոներ փորձեք հիշել, հա ինչ կադրի ինչ հետևից է գալիս, որովհետև մենք քննարկել ենք կառուցվածքային տեսանկյունից, թե ինչքան վերավ եղել է։ Հիմա մենք իրենց վիդեոյի օրինակ 15 պրոմոշնալ օրինակներ, ես զուգահեռ կողքից խոսեմ, որ ձեր ժամանակը օգտակար լինի։ Այս inbound-ն է, այս inbound մարքեթերների ամենամեծ event-ն է, երևի թե event-ներից է աշխարհում, որտեղ հավաքվում են inbound մարքեթերները, խոսում են տարբեր թեմաներով, քննարկում են, կոնֆերանս են անում, այս նույն հոլովակում HubSpot-ի հիմնադիրն էլ կա մի կադրում, եթե ճիշտ եմ հիշում, ստեղ առաջին անգամ ինքը ներկայացրեց Flywheel-ի գաղափարը։ A place where great ideas get discussed. The lights, everything is so exciting. Something totally different than any other event that I've been to. This is not only one of the biggest events, but probably one of the most robust. There's a lot to explore. I know that I'm going to come through those doors and hear from folks that are going to motivate me and inspire me to go back to my job and come back rejuvenated. Վերջում տեսնում ենք վեբսայթը եւ լոգոն։ Հիմա անցնենք FB հոլովակի հոլովակների առանձնահատկություններից, այս առանձնահատկությունների մի մասը ցանցում կանգնված եւ այլն, իսկ մյուս մասը ես փորձել եմ հավաքագրել իմպորտի միջոցով, տարբեր տեստավորումների միջոցով, այսինքն այն ինչ տեսնելու եք, այս ամեն համախմբությունը այսպես ասած best practice-ի ու փորձի համադրությամբ այսպես ասած։ Ուրեմն FB հոլովակների մասով մենք հիմա խոսում ենք promotional հոլովակների մասին, այսինքն առաջխաղացման առևտրային կոմերցիոն հոլովակների մասին։ Հոլովակները պետք է լինեն կարճ, այս promotion-ի մասին է խոսքը, բայց ասես մի հատ բանոր մասում ես միշտ ասում եմ մարդավարի կարճ, ինչի, որովհետև եթե հոլովակը դարձնելու եք ինքը 45 վայրկյան, բայց դարձնելու եք իրան 15 վայրկյան կամ 30 վայրկյան, ինքը իր իմաստը կորցնի ու դառնա ոչ մի բան մարդկանց համար մի արեք։ Ավելի լավ է դուք ունենաք երկար տարբերակը, բայց մնացած տարբերակներում ես կարծում եմ ու best practice-ը դա ցույց տալիս, որ պետք է ունենալ կարճ հոլովակներ մինչև 30 վայրկյան։ Եթե կարող եք տեղավորել, շատ ցանկալի է մինչև 15 վայրկյանանոց հոլովակներ նույնպես ունենալ, օրինակ Instagram-ում դեպքում չէ 15 վայրկյան ավելի ցանկալի է ունենալ։ Պետք է ունենալ մարդավարի կարճ հոլովակներ, այսպես ասած, ինչու է հարց կառաջանա։ Ես փորձել եմ իմ ամեն ասածը հիմնավորել թվային տվյալներով եւ որոշակի հետազոտության արդյունքներով կամ A/B testing-ի արդյունքներով, որտիսի հիմնավոր լինի data driven marketing լինի, այսպես ասած, ուրեմն վիստիենք համոզված եմ իրենց տանուտեք հետազոտության արդյունքն հրապարակել, ըստ որի նեք այս ցախ վերևի հատվածում audience engagement-ն է, իսկ այս աջ ներքևի հորիզոնական առանցքում հոլովակի տևողությունն այսպես ասած, սա սկիզբն է, սա վերջինն է, այլ կեսն է։ Այս կանաչ հատվածը վերևից ներքև մինչև 1 րոպեանոց հոլովակներն են, այսինքն այս հոլովակը 1 րոպե է, ու մնացածները մինչև 60 վայրկյան ամենացածն են ներգրավվածություն, այսինքն ինչ ենք տեսնում։ Գնալով engagement-ը ընկնում է։ Ու ամենաբարձր engagement-ն ունեն մինչև 1/2 րոպեանոց, այսինքն 30 վայրկյանոց հոլովակները, այսինքն ձեր հոլովակը ինչքան կարճ լինի, որոշակի հավանականություն կա, որ engagement-ը այլ հավասար պայմաններում engagement-ը ներգրավվածությունը ավելի բարձր կլինի, որովհետև այս հետազոտության տվյալները շատ բարձր մեզ ցույց է տալիս, որ ամենաերկար հոլովակներն ամենացածր engagement-ը ունեն, իսկ engagement-ը դա կարծիքի նշան մարքեթերների կյանքում։ Մյուսը ուշադրություն գրավել հենց սկզբում, գլեմ բութը կանգնացնող բովանդակություն, thumb stopping content. Որմնես ինֆորմացիաները stamp stopping-ը որից է գալիս, ես գալիս հենց Facebook-ից, որ Miles Davis-ը կներեք, Miles Young-ը Ogilvy է, պատմում է, որ իրանք այցելել են Facebook ու այնտեղ շփվել են Facebook-ի հանձնակազմի հետ, հասկանալու համար թե ինչ հոլովակներ պատրաստի իրանք փոխազդային գործակալությունը, ինչերից կարող եք Ogilvy-ից հետևել բոլոր ցանցերում շատ լավն է։ Ինչ հոլովակներ պատրաստ են, այս պարագայում իրենց ասել են, որ եթե Facebook-ի content-ը thumb stopping չի, այսպես ասած, եթե դուք չեք կանգնում նայելու, հավանականությունը մեծ է, որ կարող է fail անել կամ արդյունավետությունը հնարավոր ավելի ցածր լինի։ Ինչի՞, որովհետև բրենդերը կարծես պայքարում են մարդկանց ուշադրության համար, այդ պայքարի մեջ լինում են նաև իրենց ընկերների դեմ, այսպես ասած, դուք ուզում եք ուշադրություն գրավեք, որ որպեսզի մարդիկ կանգնեն նայեն, քանի որ հոլովակներն էլ առաջի մի քանի վայրկյանը ավտոպլեյ է լինում Facebook-ում, այս պարագայում եթե դուք այդ մի քանի վայրկյանում ուշադրություն չգրավեք, մոբայլում երեք էլ չէ, երևի երկու, հնարավոր է ձեր հոլովակը չնայեն, այսինքն կարող եք ունենալ շատ լավ հոլովակ, բայց այդ չնայեն, որովհետև առաջին մի քանի վայրկյանը հենց ուղղակի հետաքրքիր չի լինի, այսինքն չեք կարողացել կանգնեցնել մարդկանց ձեր content-ի վրա։ Մենք դեռ 2018-ին Յուքոմում ունեցանք մեր առաջին թվային հոլովակը, մենք իմ աչքին բավականին ավելի հինանայում ես չէի պատրաստի, բայց քանի որ որպես մատենադարանային արժեք, ուզում եմ մի հատ իրան նայենք, խնդրում եմ հետևեք հոլովակին, որովհետև միասին քննարկելու ենք իր կառուցվածքը, ոնց է սկսում, ինչ է լինում, ինչի է բառը սկսվում, ինչի վերջում, փորձեք մասնագիտական աչքով նայել, ոչ թե օգտատիրոջ։ Ես ինտերակտիվ կանեի, որ միասին քննարկենք, բայց ժամանակի մեջ տևելու համար ես ավելորակ խոսեմ։ Ուրեմն հենց առաջին կադրին շահեք։ Մարդկանց հետաքրքիր է ինչ-որ բան շահել, ինչ-որ բան առանձին ստանալ։ Դրանից հետո ինչ է գալիս iPhone-ը, այն ժամանակ iPhone-ը թե ոնց որ թե վերջին iPhone-ն էր, ու ինչ է գալիս հաջորդ կադրը։ Հենց iPhone-ի կադրն է գալիս։ Okay, ինչ արեցինք մենք, ստացվում ենք առաջին 3 կադրի մեջ մարդկանց ուշադրություն գրավեցինք, այն մարդկանց, ովքեր որ իրական լսանում են, ովքեր հետաքրքրված են։ Դրանից հետո գալիս են կադրեր ինչ, արդեն խոսում ենք պայմանների մասին, թե ինչա պետք անել։ Ու վերջում ասում ենք ինչ ենք շահելու կոնկրետ ավելի մի անգամ եւս նշում ենք, որ iPhone-ին շահելու եւ այլն։ Անցնենք հաջորդ հոլովակին։ Հասկանալի լինի նաև հաջորդ առանձնահատկությունը կներեք, պետք է հասկանալի լինի նաև ձայնի անջատած ինչու։ Այն տվյալներ կայացրեցին արդեն, որ 85% FB հոլովակները դիտվում են ձայնի անջատած։ Okay, նշանակում է, եթե դուք պատրաստեցիք հոլովակ, որը ձայնի անջատած անհասկանալի է, դուք ոնց որ 85%-ին կորցրեցիք, ըստ այս տվյալների, եթե դուք 85%-ին կորցրեցիք, բայց ի՞նչ եք անում դուք, այսինքն որպես մարքեթերներ, որպես մարքեթինգի ով աշխատող մարդիկ, այս պարագայում ձեր համար կարևոր է, որպեսզի ձեր հոլովակը լինի հասկանալի նաև ձայնի անջատածը, որովհետև դուք կորցնեք ձեր աուդիտորիայի մեծամասնությանը Facebook-ում։ Նեք այս տարբերությունը ինչից է գալիս, հա ձայնի անջատած հոլովակները որից են գալիս, գալիս են TV գովազդից, որտեղ հակառակն հա ձայնը պետք է միացրած են, սովորաբար մարդիկ նայում ավելի մեծ տոկոսով համոզված են ու այդ պարագայում այստեղ ադապտացիա գնում է, հոլովակները գալիս են TV-ից, հիմա մտել են digital արդեն վաղուց, բայց այս մտնելու պրոցեսը միակ պետք է ադապտացիա դառնան, ադապտացվեն ու ունենան թվային միջավայրին համապատասխան արդյունք, համապատասխան տեքստ, կառուցվածք եւ այլն, այն առանձնահատկությունները, որի մասին մենք խոսում ենք։ Լավ, բայց ինչպես անել։ Okay, ասենք տարբերակներ ինչպես կարելի անել, որպեսզի 85% որպեսզի ձայնի անջատած հասկանալու, օգտագործեք տեքստեր, ոչ խնդիր, օգտագործեք վիզուալներ հաղորդակցությունը օգտատիրոջը հասցնելու նպատակով, օգտագործեք subtitle-ներ, Okay, մի օրինակ կարող ենք նայել, թե ինչպես է TV հոլովակը դարձվել դիջիտալ։ Ինտերնետ տանը։ Այդ տեքստը այսպես գրած։ Ինտերնետ ճանապարհին։ Ինտերնետը դրսի մոտավորապես ինչ որ ասում է voice over-ով, այդ նույն տեքստով այսպես ասած գրվում է։ Ինտերնետի 5500 տակագնային պլանի փոխել է ապրիլի 7-ը։ Եվ ընդմիշտ ադապտացիա իրան, այստեղ արդեն վիզուալները 8 գիգաբայթ ինտերնետ 40 գիգաբայթի փոխարեն։ Յուքոմ, որակյալ շարժական ինտերնետ կապի Մետ օրինակ NAS Daily-ից, թե NAS Daily-ն ինչ է անում, մեծ ամենելին խնդրում եմ ուշադրություն դարձնեք, այս մասին խոսելու ենք իրար հետ։ Դե ոնց է սկսում։ Առաջ 3 վայրկյանում մեջ ինչա ցույց տալիս դեմք, որ հետաքրքիր է ու որ դեմքը նայում է ուղղակի տեսախցիկին, ցույց է տալիս գումար, որը բոլորին հետաքրքիր է ու գրած է տեքստ, որը հետաքրքիր է, որի մեջ էլ կա մի հատ highlight արած բան։ Այսինքն առաջին 3 վայրկյանի ընթացքում ինքը ուշադրություն է գրավում, որ Hi. What you see here is $10,000 on the table. You can take this money as a loan, but I will charge you a little bit of interest rate. Like most people, you take the money. Մենք տեսնում ենք, որ օգտագործում են այստեղ caption-ներ, այսինքն subtitle-ներ, տեքստը գրվում են, տեքստի մի մասն այստեղ տեղինով highlight է արվում, ենթադրում եմ այն տեքստերն են, որոնք ամենաուշադրը հետաքրքիրը կլինեն։ I'm scared. I'm super scared. I'm scared because I know exactly what happens this month every year. Մեկնաբանեմ, ինչա գրված առաջին կադրում, Samsung կտրուկ գնիչեցում բոլորին հետաքրքիր է, ովքեր ուզում են սմարթֆոն առնեն, իրենց համար այդ կարևոր է, այսպես ասած։ Իսկ Samsung եթե բրենդով հետաքրքրված է, հետաքրքրի իրենց։ Նայեք, voice over չկա, այսինքն մարդ չի խոսում կադրում, բոլորը ամեն ինչ այնպես արմարացված, որպեսզի կադրից հասկանալի լինի։ Իսկ կտրուկ գնիչեցում, տեսնում ենք մի հատ սմարթֆոն, որի գինը բավականին իջել է։ Ու հետո նորից գալիս է արդեն գալիս է ինֆորմացիա Black Friday-ի մասին, այսինքն այն մարդիկ, ովքեր գիտեն early Black Friday-ը ինչ է, իրենց էլ հավելյալ ուշադրություն կգրավի։ Գրում են կադրեր անընդհատ ու background-ը փոխվում է նայեք, կապույտ սև sense գնում է, ինչի, որովհետև երբ որ background color-ը փոխվում է, այդ ուշադրությունը լրացիչ գրավում ու մարդիկ հավելյալ ուշադրություն գրավում այս մասով։ Գնում են մոդելները Okay, ինչա, գրվեց ընդհանրապես 10-ով, այս fear of missing out-ն է, հա։ Սերգեյ Ուսնունցը որպես trigger այս մասին խոսեց մի քիչ առաջ, այս վախ ենք ստեղծում, հա, որ ինքը 10-ում կվերջանա, բայց իրականում ինքը 10-ում էլ ինձ վերջանում է, այսինքն 10-ից հետո չի լինել այս առաջարկը, այսինքն ամեն ինչ արդյունքը ներկայացում է այստեղ։ 10-ով ապարեքս կստաց 0% եւ այլն։ Վերջում call to action Լագա։ Հաղորդակցությունը հաջորդը պետք է լինի աշխատելով այս ոլորտում շատ է լինում, որ պատվիրատուները այն մարդիկ, ովքեր դες պատվիրում են, ուզում եմ մի հատ այս մասին էլ պատմեք, մի հատ այս մասն էլ ասեք, մի հատ այն մասն էլ ասեք, այն էլ ասեք, օքեյ, մենք ոնց այդ ամբողջը տեղավորենք, երբ որ մեր հոլովակը պարզ չի լինում, այսինքն մարդկանց համար ինքը պարզ չի լինում, իր մեսեջը միակը չի լինում այսպես ասած, action-ը չի տանում, հավանականությունն է լինում, որպեսզի որ conversion-ը կընկնի, այտենց թվային տվյալներ կան։ Հիմա մի հատ նայենք AIDA կանոնի կոմունիկացիա մոդելի է, ընդհանրապես content-ի ստեղծման մասով վաղուց արդեն գոյություն ունի այս մոդելը, որը դեռ աշխատում է, ճիշտ է, ինքը շատ ադապտացվել է, այս կողմը տարվել, այն կողմը տարվել, մոդիֆիկացիաներ ունի եւ այլն, բայց դեռ աշխատում է, դեռ մարդկանց է հետաքրքիր է։ Ինչ ենք այստեղ տեսնում, AIDA-ն ասում է, առաջինը attention-ը, այսինքն պետք է ուշադրություն գրավել։ Եթե հիշում եք, մենք տեսանք, որ առաջի 3 վայրկյան ամենահետաքրքիրն էր դարձված, պետք է հետաքրքրություն առաջացնել, Այդ է տեսակ մենք այնտեղ ցույց տվեցինք համապատասխան խաղատները, այսինքն մտքովիմա փորձեք այդ գնալու իհեր մենք ինչ որ լավակներ նայեցինք ու կառուցվածքը դիզայր ցանկություն առաջացրեք որպեսզի իրենք մարդիկ ցանկանան գնում կատարել ու տվեք action-ի, հա, այսինքն եթե տեսնենք այնտեղ վերջում գրած է մեծ-մեծ տարերով գնեք ու link-եր դրված է որտեղից կարելի է գնել։ Այս action-ը digital-ում ասում ենք call to action, ինքնաբանն ավելի թվայիներ են, հա, երևի sense կարելի ասել։ Պատմություն պատմեք, եթե դրա հնարավորությունը ունեք, tell a meaningful or compelling story, եթե դուք հնարավորություն եք պատմություն պատմելու, որևէ storytelling անելու, անգամ promotional կարճ հոլովակների մեջ դրա տարբեր դրա հնարավորությունը կա ու այդ ազդեցությունն ունենում էմոցիա առաջացրեք։ Այս ներքևի նախադասություն չեմ տարգմարել, որովհետև լավ չստացվում էր ընդհանրապես, իմաստը լրիվ չէր արտահայտում։ When you appeal to Facebook users' emotions, it's easy to make a connection that lasts. Այսինքն երբ հասնում ենք մարդկանց էմոցիաներին, ստեղծվում է connection, որը երկարատևի, հա, մեր մարքեթինգի գործին չէ հենց ներկայացնում, որ պետք է ստեղծենք relationship-ներ, connection-ներ մեր թիրախային լսարանի հետ։ Այդ շատ կարևոր է, այդ essential է սոցիալական ցանցերի Ռեսորը գործունեության տրամաբանության մեջ։ Հիմա call to action-ների մասով լավ որտեղ դնենք այս call to action-ը։ Իսկ մենք հետազոտության արդյունքն հրապարակել, ասում են call to action-ը որտեղ դնենք, համապատասխանաբար ստացվել է, որ կոնվերսիան դրանից փոփոխություն եղել, այսինքն որտեղ է տվյալներով վիդեոների ուսումնասիրության արդյունքում։ Ինչ ասում է, երբ որ ասում է call to action դրել եք մեծ տեղում, կոնվերսիան ինչ որ ամենաբարձրն է Եթե վերջում եք դրել մի քիչ ավելի ցածր է ու եթե որ սկզբում եք դրել ամենացածր կոնվերսիան ունեցել այս իրենց այդ պատմության պայմաններում, իմ փորձը կարամ ես մասով ասեմ, որ call to action-ը պետք է դնել իմ մոտեցումը, հա, այսպես ասած, այն մասում, որտեղ այն կետում, որտեղ մարդ ամենահետաքրքրվածն է ծեր հոլովակով, որովհետև եթե ինքը ամենահետաքրքրվածն է, ինքը հենց այդ բան հավանականություն ամենամեծն է, որ կտանի, կգնա action-ի, այսինքն գնում կկատարի կամ կոնվերսիայի կգնա ու այստեղ conversion rate-ը կախված նաև որոշակ call to action button-ների տեսակներից, հա, բավականին հետաքրքիր հետազոտության արդյունքներն դուք կարող մտածեիք, որ buy-ը գնում կատարելը գնել է ամենաբարձրը կարող լինի, բայց այս հետազոտության արդյունքները հակառակն են ցույց տալիս, ու ստենց ասում ոնց որ sign-up-ը ամենաբարձրը conversion-ն ունեցել, բայց ես էլ սպეციფიկ այն թեմայով կապված այն ապուղակի չունեմ։ Դա դուք հնարավորություն չունեք, որտեղ գրանցվելու թեմա չկա։ Այսպես ասած, ուղղակի մի հատ հետազոտության արդյունք, որ կարող եք նկատի ունենալ call to action-ները պատրաստելիս, բարձրում է կան ուժեղ բառեր, power words, որոնք կոնվերսիայի վրա ազդում են։ Այ կոնվերսիան, երևի ասեմ, կոնվերսիան այն ձեր նպատակն է, եթե online shop եք, վաճառք կատարելն է, եթե ուզում եք որ ինչ որ e-book քաշեմ, PDF քաշեմ, sign ինչ որ տվյալներ թողեն ձեզ, demo վերսիա վերցնան, ձեր կոնվերսիան կարող է, այսինքն ինչ ուզում եք, որպեսզի օգտատերը կատարի, այդ կողմը դնում են կոնվերսիա այս պարագայում։ Որում ստացվում որ free bar-ը ամենամեծ կոնվերսիան է բերել, դրանից հետո you, այս you-ն նեյրոմարքեթինգը, այսինքն երբ որ ասում եմ դու կամ դուք այդ ժամանակ մարդիկ ասում հենց իրենց մասնախոսք, այսինքն մասնախոսաշփումը գնում, այդ հետազոտություն վերջերս կարծացի, որ ինքան մի մարքեթինգը մեզ յուն օգտագործել սկսել ավելի քիչ աշխատել։ Now, մեկի news bar-ը շատ power-ն ու ազդում են, եթե հիշում եք, օրինակ առաջին հոլովակը 2018-ի նկարած, մենք հենց առաջին կադրում տեսանք գրած էր շարք, անվճար մի բանի մասին էր խոսքը, այսինքն էս կանոնին համապատասխան, հետազոտության արդյունքին համապատասխան էր դարձված։ Մի հատ հոլովակն ենք, որը պատրաստված է live plus don't blink տարբերակով։ Բավականին շատ viewer-եր ունեցել, եթե ճիշտ եմ հիշում, միլիոնին մոտ էր ու իր engagement rate-ը 12% էր, այդ ֆանտաստիկ մեծ այն պարագայում, երբ որ ունեք շատ viewer, այսպես ասած, reach-ը 700 տիպի էր ասել, 700,000 տիպի էր ասել ու այդ պարագայում, երբ որ շատ reach-եր ունենք այդ պարագայում engagement rate-ը բարձր պահելը բավականին դժվար է, հիմա վերլուծենք ոնց է այս հոլովակը աշխատել։ Ինչա կատարվում առաջին կադրում գրվում է շատ Երկու 40 դոլար բլինքի մասին ես մոտավորապես Apple-ը ավելի հայտնի դարձած դոլար բլինք ոչը մոտավոր իր դրամաբանությունն է ոնց որ մինչև աչքի դարձել է հասցնեք օլովակը նայել դոլար բլինքը շատ ավեր տեսակներ ունի եթե հասցնենք մի քանի բան կնենք հաջող կադրելու առանց կադրելուց միգրանտան մենք փորձենք եզրափակվել որովհետև արդեն չենք տեղավորվում այդ ժամանակին Օրթեն Okay, yes, ես մասից ուրեմն անցնում եմ ես Մարի Սմիթի խորհուրդներն են այս թեմայով պետք է պատրաստված լինի փոքր էկրանի համար նախատեսված չափերով ինչքան շուտ Սերգեյ Ոսմունցը մի քիչ իմ ժամանակից խորել է ընդունում եմ այդ մասը ավելացնել պետք է պատրաստել եք եւ վերջացել է Okay պետք է պատրաստված լինի փոքր էկրանի համար ինչպես պետք է լինեն մոտիկից կադրեր խոշոր բրանք close-up-եր տարերը լինեն թավ մեծ շրիֆտով գրված որպեսզի տեսանելի լինեն օգտագործվի մի էկրան մի հաղորդագրություն կոնցեպտը որտեղ որովհետեւ շատ բարձր գրեք այդ պարակայում մարդկանց անհասկանալի կլինի կադրերը փոքր են կադրերը փոխվեն արագ դինամիկ այստեղ ունենք հոլովակի օրինակ որը չենք հասցնի նայել կարող ենք գտնել ինքնուրույն նայել նա ուրիշ հոլովակի օրինակ որը էլի չենք հասցնի նայել կարող եք գտնել նայել լոգոն սկզբում պահպանել որոշակի հիերարխիա ոնց ամենակարևորը տառաչափով նով ֆոնտով Ուղղակի այնպես անել, որ ամենակարևորը ամենատեսանելին լինի, հա, ձեր բարակայում նայեք, այստեղ առանց ինչն է ամենատեսանելին ձեր համար։ Ինչ որ մի կերպ արեք, որպեսզի ամենակարևորը ամենատեսանելին լինի, էջի վրա շատ բառեր մի օգտագործեք 1-2 բառ, 3 մաքսիմում, հա։ Չափսերը դեպի ուղղահայաց։ Նույն հոլովակն է տարբեր size-երով, այս pattern interrupt-ի մասին ավտոստոպ որը Ոսոտ առաջինը դեպի չափային pattern interrupt Այդ անցնում ենք չենք նայում, այս Game of Thrones-ի լայվի մասին է խոսքը, որ ոնց են լայվ արել իրենց սեզոնից մեկի սկսվելու ժամանակ, երբ որ հալվում է սառույց, մարդիկ կոմենտում գրում են դրակարիս, ու այդ պարագայում սառույցալվում է, մեջտեղում գրվում է թե սառույցը ինչ եղավ, թե երբ է լինելու սեզոնի, նոր սեզոնի սկիզբը գտնել ես նայել, համապատասխան վերնագիր, նկար, thumbnail, ուրեմն կան որոշակի տեսակի վերնագրեր, որոնց պարագայում ուժեղ վերնագրեր են համարվում, ու իրենց պարագայում ավելի միջին դետայլությունը ավելի բարձր է։ Այս անցնում ենք առաջ, ինքնուրույն կգտնեք այս մասի ինֆորմացիա, image-ից այս մասը բոտը կուղարկի ձեզ, այս thumbnail-ների մասին, թե ոնց է պետք սարքել, բայց առաջ եմ անցնում ժամանակ չկա, ոնց պետք է լինի thumbnail-ը կառուցված Էլի կնայեք, okay, A/B testing, ուրեմն մի հատ այս մասը կարևոր է, ես երևի թե 2 րոպեում կվերջացնեմ, փորձեմ արգացնեմ։ Ուրեմն մենք որոշեցինք հասկանալ, քանի որ չափսերը գնում են դեպի մոբայլ, իսկ մոբայլի մոբայլում էկրանը ընդհանրապես այսքան է, իրանից ներկայացնում TV էկրանի չափ չի, իրան որովհետև մարդիկ եթե հիմնական մասը նայում են 75%-ը Facebook-ում մոբայլ էկրանով այս պարագայում պետք է հոլովակները համադապտացվեն դեպի հորիզոնական չափսերից դեպի դեպի ուղղահայաց չափսեր, հա, ինչու որովհետև մարդիկ հավանականություն հնարավորապես փոքր է, որպեսզի պատտան այսպես ու հորիզոնական չափով նայեն, բացի դրանից մենք ունենք ավելի մեծ վիզուալ մակետս, ինչպես տեսանք այն նախորդ օրի օրինակում, որ կարգադրում։ Մենք դրեցինք մի հատ A/B տեստինգ անելու համար հիպոթեզ քառակուսի չափսի հոլովակի CTR-ը ավելի բարձր կլինի հորիզոնականի համեմատությամբ։ Ինչ կատարեցինք, հա, մի հատ հոլովակ վերցեցինք, որը ունենք Եվ հորիզոնական եւ քառակուսի չափսով ու A/B test արեցինք split test-ը Facebook-ում հասկանալու համար թե որը ինչ արդյունքա գնահատում արդյունքա ունենում այսպես ասած հա մենք տեսանք նույն չափի գումարը ծավալվել քառակուսի հոլովակի դեպքում 25% ավելի շատ reach է ունեցել քառակուսի հոլովակը քան թե հորիզոնական հոլովակը 16-9 չափսի cost per through play մոտավորապես այսինքն through play պարագայում ամենա նույնն է եղել մոտավորապես գինը, ասեմ գովազդի օբյեկտիվը եղել է video views, օպտիմիզացիան դեպի through play, թիրախային լսարանը Հայաստան, հնարավորինս մեզ մոտավորապես 800,000-ից ավելի estimated auditoria-ի համար, impression-ների մասում նայում ենք 19% ավելի շատ impression-ը ունեցել քառակուսի հոլովակները, click-երի մասով օրինակ 56% ավելի շատ click-ա ունեցել 44 ավելի շատ կլիքա ունեցել քառակուսի հոլովակները հորիզոնականի համեմատությամբ իսկ CPC-ի գնով, այսինքն 1 կլիքի գնով 0.03 ու 0.05, այսինքն 21% տարբերություն կա CPC link կլիքի համար, CPC link, հենց link կլիքի CPC-ի մասով, այս տարբերությունը ահռելի մեծ է, ինչպես տեսնում եք, բայց ինչ արդյունքներ է գրանցվել դիտելիության տեսանկյունից, 3 վայրկյան վիդեո պլեյներ, հորիզոնական հոլովակները ավելի շատ են ունեցել, մոտավորապես 10%-ով Pro player-ների մասով հորիզոնական վիդեոները ավելի շատ են նայվել, այսինքն 10%-ով ավելի։ Ու average 1 վայրկյանով միջինում ավելի շատ են նայվել հորիզոնական վիդեոները ու այսպիսի տվյալներ նաև այստեղ։ Բայց CTR-ը բարձր է քառակուսիներ, այսինքն հասկանում ենք, որ քառակուսի հոլովակների engagement-ը շատ ավելի բարձր է լինում, CTR-ը ավելի բարձր է լինում, CPC-ն ավելի ցածր է լինում, բայց pro player-ների մակարդակում հորիզոնական հոլովակը ունեցել է ավելի շատ through player, այսինքն հնարավորինս ամբողջական դիտումներ, ինչ տասեց հիպոթեզը հաստատվեց, քառակուսի հոլովակը ունեցավ ավելի բարձր CTR, ես պետք է ասեմ, որ պարտադիր, որ այս A/B տեստինգը հնարավոր եղավ իրականացնել, հայկական միջավայրում թվային մարքեթինգներից որակյալ մասնագետներից մեկի Արմինե Մորմքյանի շնորհիվ, որի համար իրեն շնորհակալություն, սրանք հոլովակի կարևոր ցուցանիշներն են, որով կարող եք հաշվի առնել Ինչի մասին խոսեցինք այստեղ գրված է նորից չեմ ասում ժամանակ չկա, այստեղ հղումներ, պլյուս հղումներ բոտը ձեզ կուղարկի, եթե ուզում եք տվյալ այդ շուրջ հետաքրքրվել, կարդալ, գնալ առաջ, ում եք շնորհակալ եմ, որ դիմացեք, եթե ժամանակ ունեմ հարցերին պատասխանելու համար խնդրեմ։ Ունենք, բայց ցավոք չունենք ժամանակ, դրա համար երևի թե ստիպված կլինենք հարցերին այլ ֆորմատով պատասխանել։ Շատ շնորհակալություն հագեցած ելույթի համար Տիգրան ջան։ Շատ շնորհակալություն Skill Team-ին, այս կոնֆերանսը կազմակերպելու համար թվային մարքեթինգը Հայաստանում առաջ մղելու համար շնորհակալություն, այլ չեմ խոսում։ Շնորհակալություն քեզ։